Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ. Այսօրվա իմ հյուրը մարդ, որը շատ մեծ գործ է կատարում հայ երգի տարածման և պրոպագանդման ասպարեզում, տաղանդավոր երգիչ և սիրված երգիչ հատկապես մեծահասակների կողմից, մի խոսքով Գևորգ Չակմանյան. Ողջույն, Գևորգ. Ողջույն, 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 մեսի. Բարև Գևորգ ջան, ոնց ես? Բարև ես, հազար բարի, լավ, դուք ոնց եք? Լավ, փառք Աստծո, լավ, Գևորգ ջան. Կոմոթյուր լինելը արդեն ամեն ինչ ասում ա, որ շատ լավ ենք. Դե ուրախ եմ, ուրախ եմ, որ դու այսօր իմ հյուրն ես, ուրախ եմ, որ մի շատ հետաքրքիր զրույց ենք անցկացնելու իրար հետ, լավ երեկո ենք ունենալու։ Գևորգ ջան, քո մասին պատմի մի փոքր, Հայաստան, որտեղ ապրեցիր, ուր սովորեցիր, բա մի խոսքով։ Հայաստան Էջմիածին, Մուսալեր, երաշտական կրթությունը ստացա 82 թվին Փարաքարի երաշտական դպրոցում Թավջութակի դասարանը սովորեցի։ Դրա համար լավ երգում ես։ Երևի։ Թավջութակի դասարանն ավարտելուց հետո Էջմիածնի տեխնիկում ակումբա գրադարանային ժողգործիքների բաժին։ Այո։ Բայց այն ժամանակ հենց 88 թիվ նորեր շարժումը սկսվել, ամեն քնություն արդեն Էջմիածնում, որ աշխատում էի երգի պարի անսամբլեի հաճախում, արդեն գիտեին, որ ես երգիչ եմ, ու ամենա ուրախալին և ծիծաղալին այն էր, որ ամեն քնությանը, Շոջան, այն ժամանակ հանձնաժողով էր չէ նստում, ռայկոմից էին գալի նստած, վայ Գևորգնա, երգում էի քնությունն անցնում էի, երգում էի քնությունն անցնում էի, իմ ընկերները կուրսի, չարչարվում էին թղթի վրա, գրեմ ջնջում էին, ես առաքել մուշեր երգում անցնում էի, արծիվ սլացի երգում անցնում էի, վերջում ավարտելուց էլ ասին երգով ես ընդունվե, երգի որ դիպլոմը տել տանք, այդ ավարտեցի ու արդեն ընդունվեցի Երևանի ջազային հետագա քոլեջը, հա, ժողովրդական երգեցողության բաժինը, մեր Մայստրո Ռուբեն Մաթևոսյանի դասը։ Ես ժամանակին այդ քոլեջում դասավանդել եմ, կուրս ունեի։ Այո, Բաքվի Ռուբեն քոլեջներ։ Այդպես սկսվեց արդեն իմ երգչական արվեստը, սկսեցի այն քայլ-քայլ, այն ասում է տոտիկ-տոտիկը տենց ա, ճիշտ էլի, միանգամից չէ, ու այսօր իրոք գոհ եմ ես, Աստծուց գոհ եմ մեր հանդիսատեսից, ժողովրդից, որ ես իմ հանդիսատեսի, իմ ժողովուրդը կա և իրոք անչափ շնորհակալ եմ ձեզանից, սիրելիներս, այդպես եղավ։ Շատ լավ, բացի երգից, երաժշտությունից ինչով ես զբաղվում։ Այստեղ, այստեղ եկել եմ ու 2010-ին եկա Միացյալ Նահանգներ, 2011-ին հիմնեցի իմ կանթեղ մշակութային հեռուստաժամը, որ մինչև այսօր կա, աշխատում եմ։ Որ թիվիով? AMG, հեռուստակայանով, ամենասկզբից Հորիզոնով ա եղել, AABC, հիմա AMG-ի իրմ է։ Անփոփոխ չի փակվել երբեք հաղորդումը, ունեմ մեծահասակների, տարեցների երգչախումբ, աշուղական երգչախումբ, որ ամեն հինշաբթի օրը մեր փորձի օրերն է, հավաքվում են տատիկ-պապիկները, դե տատիկ-պապիկ չի կարելի ասել, ամենափոքրը 65 տարեկան է, ամենամեծը Լենինից 2 ամիս մեծ է, աշխատում ենք էլի, գալիս են, ուրախ, զվարթ, ասում են, հետո, նաև մեկ էլ Սենտ Մերի առողջապահական կենտրոնում եմ աշխատում, բոլորը գիտեն, Տեքեր, մանկապարտեզ մեծահասակների, հենա տեղել մոտ 150 տատիկ պապիկներ, ակտիվիտի մշակութային կոորդինատորն եմ, իրենց օրը շատ լավ անցկացնում ենք, ուրախ զվարթ միջոցառումներ եմ կազմակերպում, որտեղ որտեղից էս այդքան թեմա կտու, որ ամեն օր իրանց բանալ նոր պատի լինես, չէ՞, նույնը պետք է չկրկնես։ Հա, ամեն օր նորություն, ամեն օր, հա, ամեն օր։ Բա ո՞նց ես կարողանում։ Դե անում եմ, էլ սիրում եմ իմ գործը, իրանց հետ… Այս հետ հարցն եմ ուզում տալ, սիրում ես, հաճույքով ես անում, թե որպես աշխատանք ես… Շատ, հաճույքով, բա Աշո ջան, ուրեմն գնացել եմ բինգոյի նվեր առնելու, ժամը 9-ից 10 է մեկ է, արդեն նախաճաշը տվել են, որ չմտա դահլիճ,
mi ծափ են տալի գորմենուր է իր 10 րոպե չէ մերևացի աշկների ասես ձեր խիղճը գդրվի ձեր համար էի գնացե նվերներն եմ առ եկել եմ չի ասում եկանք չկար չկայիր էլ չգիտենք չի ասի այդպես սովորել ենք ես իրենց իրենք ինձ աշոտ ջան դու իսկապես շատ մեծ գործ ես անում ես քեզ ներկայացնելուց էլ ասացի շատ մեծ գործ ես անում հայ երկրի տարածման եւ ռոպագանդման այդ ասպարեզում այդ գործում ու Ապրես, շնորհալի գործա, հայրենանը վեր, ազգանը վեր գործա։ Շնորհակալ եմ։ Դու քո երկրին ինքդ ես ընտրում, թե շատ լավ բան ա դա ասել, Սիրահարշո ջան։ Գիտեք, իմ ձայնին, որը իմ ձայնին գնում ա, ես այդ երկրին եմ մոտեկանում։ Օրինակ, ես երբեք ինձ թույլ չեմ տա, օրինակ, ծախորդ օրեր կամ դունեն գլխեն երկեմ, որտեղ դա իմ դիապազոնին չի, կամ պետք է այնքան լավ երգես, որ մեր մայստրոից, Ռուբենից, որտեղ անզուգական կատարում ա եղել, այդ երգերի անզուգական վարպետն ա, ինչի մասին ա խոսքը, որտեղ երգեր կա, արժեքներ կա, որ պետք մոտ չկնաս, էլի օզորով չի։ Մենակ ոնց որ ասում են Յուրի Վարդանյանի ռեկորդը, էլ ոչ մեկը չի սահմանել, չէ՞, մնաց ինքը ամենաբարձր ռեկորդը։ Նեցել այ այդ ռեկորդակիրն էլ մեր եթե սպորտի լեզվով ասենք Ռուբեն Մաթևոսյանն ա, որ այդ երգերը դեռ ոչ ոք չի գերազանցել, էլի գերազանցած։ Կարո ավել երգը չգիտեմ, բայց իրա նման ոչ մեկը չի երգի։ Այո։ Ի քո ամենասիրած երգիչն ա երևի ժողովրդական երգիչ։ Համիմ վարպետ ուսուցիչն ա, դասատուն ա, իրա մոտ էր սովորում, կոլեջում, իրա ժողովրդական բաժինը Ռուբեն Մաթևոսյանը, էստրադային բաժինը Ռոբերտ էր Ամերկանյան, ինքը ժողովրդական, դե Ռուբեն Մաթևոսյան, դե Օֆելիա Համբարձումյան, դե ոնց կարելի ա չթվել անուններ, որոնք այսօր իրոք մեզ համար երիտասարդների, միջին խավի երգիչների համար մեծ դպրոց են Աշոտ ջան։ Ամեն օր մենք ունենք սովորելու այդ մարդկանցից։ Ամեն օր, թող մեկը թող չասի, որ վերջ, ես արդեն կատարյալ եմ։ Եթե այդ օրը ես որ ասեմ վերջ, ամեն ինչ գիտեմ, այդ օրը ես ինձ այնտեղ տավայք ասեմ, գնա։ Անընհոր եւ հոգու գնա։ Վերջ։ Որ օրը ասեմ ես կամ, չէ, ամեն օր մենք սովորում ենք, ամեն օր լսում ենք։ Լեգենդեն ու քո համար դրանք իրանք բանեն, Օֆելիա Համբարձումյան, Ռուբեն Մաթևոսյան։ Ինձ հետաքրիր է, իսկ այսօրվա երիտասարդների մեջ դու գտնում ես տես լավ ցայներ, լավ երեխեք։ Շատ լավ երիտասարդություն ունենք, անուններ չտամ, որ հանկարծ մեկին չնեղացնեմ, իրոք լավ սերունդ ունենք, էկող սերունդ ունենք, փոքրից էլ պատանի երիտասարդ այնքան ուրախ եմ ես, նայում ենք էլի, նայում ենք, որ կան, իրոք կան, որ կան եւ դա հաստ է։ Կան ու նրանց անպայման պետք է մեջք լինել, պետք է թևեր տալ այդ մարդկանց ոգևորել ու օգնել ինչով որ կարող են, որովհետեւ նրանք պահողն են մեր արվեստի, մեր մշակույթի, մեր շարունակողներն են, իսկ նրանց վրա ահագին ապագա հույսեր ունենք բոլորս։ Աստված թող իրանց հաջողություն տա, ձայները անսպառ։ Այո, թող միշտ լինի։ Ու անպայման մեր ազգը միշտ իր փոխարինող է ունեցել, միշտ։ Մնացել է մեկը, միշտ հիշվել է որպես լեգենդ մնացել է, բայց շարունակողին էլ պետք է մենք հասնենք լեգենդ դարձնել։ Ճիշտ է, այո, այո։ Գիտեմ ես, որ շատ տաղանդավոր դու զավակներ ունես, տղաները, դու բժիշկ, բան, աղջիկդ, խոսես իրանց մասին մի փոքր։ Ասա դու ես, այստեղ եկավ արդեն Երևանում բժիշկ էր արդեն ինքը, բժշկական համալսարանը ավարտեց, բարձր գնահատականներով եւ այնտեղ քանի կենտրոններում աշխատեց, շտապօգնության կենտրոններում, իսկ COVID-ի ժամանակահատվածում պատկերացրեք, հələ նոր ավարտած բժշկական համալսարանը ասատուրի համար ՀՄԿ հանրային հեռուստաընկերությունը 5 րոպե անոց նյութ էր պատրաստել, որպես COVID-ին ինչքան ձևով մարդկանց կյանքա փրկել ինքը։ Հիմա ինքը էստեղ է, այդ երկու բորդքնությունը հանձնեց, արդեն սպասում ենք ամենա այդ պիկ կետերին, հիվանդանոցներին։ Աստված հաջողություն տա։ Աղջիկս էլ ավարտեց այս տարի բժշկական համալսարանը։ Շատ լավ, Ապրես, լավ զավակներ, լավ սերունդ ես տալիս։ Շնորհակալ եմ։ Դե Աստված իրանց հաջողություն տա, ավարտեց մեր հաղորդման առաջին մասը, հիմա Գևորգ ջան, տիանցնենք գովազդի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ,
Կովազդ ARTN-ի եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը մեր ընկերոջ հետ, Տաղանդավոր Երկիչ Գևորգ Չակմանյանի հետ, Կովազդ ARTN-ի եթերում։ Ամենագեղեցիկ պահերը ընտանիքի հետ սկսվում են հենց Արմֆլիքսից։ Հայկական կինոյի ոսկեֆոնդը ձեր տանը, ֆիլմեր և մուլտֆիլմեր, որոնք սիրված են բոլոր սերունդների կողմից, նոր ֆիլմեր և նախագծեր, որոնք ստեղծվում են հատուկ Արմֆլիքսի համար, Տանդեմ, Կայսրության թևեր, Եթե ես կրկին պարեմ և շատ ավելին։ Միացեք Արմֆլիքսին և վայելեք ձեր սիրելի ֆիլմերը ամենուր և միշտ, ամսական ընդամենը 2700 դրամով։ Արմֆլիքս, հայկական ֆիլմերի տունը ձեր էկրանին։ Բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս Գևորգ Չակմանյանի հետ, մարդ, որը շատ մեծ գործ է անում մեր հայկական ժողովրդական երգերի տարածման, ռոպագանդման ասպարեզում և հայկական ժողովրդական երգերի լավագույն կատարողներից մեկն է։ Գևորգ ջան, համարյա 2-3 ամիսը մեկ դու համերգ ես տալիս ու բոլորն էլ դեպլեցուն սրահներով, հլաս դրա գաղտիկ ասա, ոտե մարդիկ 5-6 տարի աշխատում, միատ սրագիր են անում, միատ համերգ են տալիս, են էլ աստված գիտի լիքը սրահներով, թե չէ, բայց դու 2-3 ամիսը մեկ տալիս ես ու ոնց են ասում, ստեղ sold out-ներով քո համերգները ասում, որ դա դրա գաղտիկը։ Ախր ոնց բացատրեմ, Աշոտ ջան, այդ չգիտեմ, ես դրա համար ասեցի, իմ հայրենակիցները, ժողովուրդը, թե հեռուստաժամը կա, երգերը կա, պատկերացրեք, այն որ որ օրը ասեմ, հլա 2-3 ամիսը հլա մի քիչ էլ երկա, եղել է 2 ամիս հետո եմ էլի տվել, էլի նույն ժողովուրդը, լեպլեցուն սրա, չգիտեմ, նույն ժողովուրդն է գալիս, չէ, տարբեր, էլի, տարբեր, այսինքն ես ինչ իմանամ նույնն է, թե նույնը չի, բայց որ գալիս եմ արվեստագետի համար, երգչի համար, դու լավ գիտես, արդեն 50 տարի ավել այդ գործի մեջ ես, դու որ մտնում ես դալուճը, 60 կներես, ցավը տանեմ, 60 տարի քեզ համար ամենա մեծագույն արժեքը, որ մտնում ես դահլիճ, տենում ես լեպլեցունա, արդեն հաղթանակի 80% է դա, ինչ անեմ, լեպլեցունալում, ու ես էլ հենց վարում եմ, ես հենց, ես եմ ամբողջը դահլիճը։ Ես լսեցի, որ ես վերջես էլ ստենդափ, հա, Ու լավ ընդունվեց։ Այդ ինչ շատ ուժեղ էր այդ մարդ։ Մեն մի օրինակ մի պահ, չգիտեմ ինչ պատմեցի, Աշոտ ջան, 10 րոպե ավիրվավ դահլիճը։ Հա լուրդ, արդեն նեղություն եկավ վրես։ Ասի ժողովուրդ, հանգիստ ընկած է, գետին կեսը, համել, դադարեցվեց մի 7-8 րոպե չէի կարում հավաքել, չեմ հիշում, որը պատմի, մեկը մեկից ուժեղ, ու իրական դեպքեր նա եղել։ Այսինքն ոչ հորինվածք, ոչ անեկդոտ, իմ մոտ իրականն է ամբողջը, որ ասում եմ խոխ մեկը հենց ինչի իմ հետ ալու։ Ստենդափը հայամարյա դա է, էլի ստենդափը իսկապես իրական պատմությունների հիման վրա է, հա բա, այնքան բաներ կա, որ հիշեմ, ընթացքում երևի կպատմեմ, չէ՞։ Հա, անպայման կպատմես, այնակ ես հիմա ուզում եմ, դու մի հատ լավ երգեր քեզ, եթե հնարավոր, իսկ եթե պատրաստ չես, գոնե մի տեսահոլովակ կամ բան։ Մեկ-մեկ ասեն, չէ, առավոտա չենք կարում, քշերա չենք կարում, ցերեկա չենք կարում, մարդիկա նայում են, Աշոտ ջան, քո հաղորդման համար առավոտը լի, քշերը լի, ցերեկը լի, պատրաստ ենք։ Կան չէ կռունգ, կան չէ, քանի գարուն էր, քանի գարուն էր, խարիպներու սիրտը գունդ-գունդ արուն էր, խարիպներու սիրտը գունդ-գունդ արուն էր, կան չէ գրունգ, կան չէ, քանի արև էր, քանի արև էր, աշում կերթասեր գիր, յարիս բարև է, աշում կերթասեր գիր,
Iaris bareve, canche gărungă, canche, canche gărungă, canche. Bravo, bravo, Hoia Cape, șat nur, șat sirun, catareții ierche, șat cucuș, ierchinor. Ez ierchinor venc aprum eli. Hrașali, hrașali, catareții, iscape șat anuș ierche, șat apres, chevoc șat apres. Tu amen martirea țevăva iercum, ducu țev nu nesco voci, nu nes ore în tunela jortă, ducu handisates nu nes, coșuca nu nes, arvestum, farcaso. Hima Iesus vem... Մենք անցնենք գովասի, որից հետո կշարունակենք նորից վերցրույց։ Կարելի է։ Սիրով, սիրով։ Շնորհակալություն։ Գովաս Իարթյանի եթերում բարեկամներ։ Ամենագեղեցիկ պահերը ընտանիքի հետ սկսվում են հենց Արմֆլիքսից։ Հայկական կինոյի ոսկե ֆոնդը ձեր տանը։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմեր, որոնք սիրված են բոլոր սերունդների կողմից։ Նոր ֆիլմեր եւ նախագծեր, որոնք ստեղծվում են հատուկ Արմֆլիքսի համար։ Տանդեմ, կայսրության թևեր, եթե ես կրկին պարեմ եւ շատ ավելի։ Միացեք Արմֆլիքսին եւ վայելեք ձեր սիրելի ֆիլմերը ամենուր եւ միշտ։ Ամսական ընդամենը 2700 դրամով։ Արմֆլիքս Հայկական ֆիլմերի տունը ձեր էկրանին։ Դե ինձ սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, մեր Գևորգ Չակմանյանի թույլտվությամբ, մենք շարունակում ենք մեր զրույցը։ Գևորգ ջան, ուզում եմ իմանալ, ինչ նոր ծրագրեր ունես, ինչեր ես նախատես, ամեն մարդը, ինչ տարիք հետ կապ չունի, այդ են չի, որ մենակ երիտասարդ տարիքում են մարդիկ երազում, մեծերն էլ են երազում։ Հա, բա, ծրագիր ունեմ ես մեր տարեցների երգչախմբի հետ։ Հա, ունենք։ Իրանց այդ համերգները ունենալու ենք։ Հա, ունենալու ենք, բայց 2025 թվականին ա լինելու մեծ մրցույթ երգի փառատոն երգչախմբային, որ մեկնելու ենք մենք, ուրեմն Բարսելոնա, Իսպանիա ունենք հրավեր եւ ունենք նաեւ Մեծ Բրիտանիա, Անգլիա։ Այո, համակ, հրավիրում։ Չէ, միջազգային մրցույթ, միջազգային երգչախմբային ֆեստիվալ հետները։ Դե ես չափ եմ տալի։ Հա, մենակ չափ ես։ Մենակ չափ եմ տալի։ Դες որ մարտի։ Մարտի։ Մենակ։ Դե պետք է անպայման իրացմոտ լինեմ, ես որ չափ տամ, շատ մեծ ֆեստիվալ է երգչախմբային միջազգային։ Դա ծած հաջողություն տա, ես։ Հա, պետք է գնանք տատիկ պապիկներիս հետ գնանք։ Դե շատ ծրագրեր կա, նաև երկեր կա, որ պետքա ծայնագրվեմ, այն օրը լավ էին ասում, իսկական այն տարիքնա, որ վաղը միշտ հեսա մեծանում ենք, թող այդ երկերը, ձայնագրությունները, բան, պետք արդեն սկսեմ, թող են, թող բան, այսօր կանք 100 տարի հետո չկանք, թող են էլ ինչը։ Գևորգ ջան, միացենց հարցը, ո՞նց է կար դու Ամերիկա, միացյալ նահանգներ, ո՞նց է կար, ո՞նց ստացվեց այդ քո գալը։ Ուրեմն անձնագրիս մեջ մի հատ դադարկ էջ կար, հա լուրջ եմ ասում, Իսպանիա, Իտալիա, Գերմանիա, Սիրիա, Ռուսաստան, Բրազիլիա, Արգենտինա, սաղ, այ, ասիկ այն էս մեկը, էս պետի լինի։ Ասի պետի գնամ, տուրիստ, այ, տուրիստ, տուրիստ, որ վերցրեցի, մտա դեսպանատուն, հիպատոսի, արդեմ պատուհաններ, նա մտասի պարև ձեզ, պարև ձեզ, բա ուր եք գնում, ասի ուր է մեկը, ուր պետի այդ համակարողա Քյուրաքյան դեմ է, դու մեկ էլ եմ ստեղ, ուր, ով ունեք ընդեղ, ասի մորքուր ունեմ, քերի ունեմ, օքե, դուք ուսուցիչ եք, ասի հա, լավ, արդեն մինչև էթալս գիտեն իմ դանիններն արդեն, դուք դպրոցում եք աշխատում, այո, դուք պետական կոչումով մարդ եք, ասում եմ այո, դե արդեն գիտեն էլի, մշակույթի վաստակավոր գործչի կոչում ստացած արդեն 2 տարվա, 2009-ին ստացա դա, վերջը, օքե, ասեց, այդ այլ է հարցը, խմբին, եկա, եկա Ամերիկա, եւ 2010-ին, Աշոտ ջան, մարտի 15-ին ես իջա Ամերիկա, մայիսին համերգը ստրվեց, Լորի միությունը, այստեղ կան դիմակներ, 2 ամիս հետո, նոր էի, ու ես չէի սպասում, որ հենց այդ եկեղեցում, որտեղ հիմա միշտ համերգները լինում է, Պրիսպիտերյան չորչ, որ կա, այդ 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 ու տենց զգացի, որ ստեղ էլ կա։ Շատ հետաքրքիր է, որ ճանապարհը անցած, բան։ Ես կուզեմ հետաքրքիր մի երկու պատմություններ պատմես, որտեղ գիտեմ շատ-շատ մարդկանց հետ է շփվել, հատկապես այդ
մեծությունների եւ հետո քո այդ աշխատանքի վայրից վեր։ Ես գիտեմ, որ այնտեղ շատ հումորներ ալի։ Ահա, այնտեղ շատ հումորներ։ Երկու իրական պատմություն փաթի։ Ահա, ախրեք, բանը ամենա ուժեղ ուրեմն ես չեմ քշում, Աշոտ ջան, մեքենայից ընդդի մեջ։ Փոքր, այսինքն Հայաստանում էլ չեմ քշե։ Այն ասում է ամեն մարդ մի այբ ունի, դա էլի այբնա վախում եմ։ Հա։ Դեպք եղավ ռազմիկը զանգեց Մանսուրյան։ Վուրչոն։ Հա, մեր վուրչոն։ Ասեց Գևորգյան, մի հատ գնանք, ասեց պապայիս գերեզմանը պետք է խունկ ծխե։ Մի ամիտ ասի, հա, գնանք, ասի Ռաշ ջան, շատ հարազատ մարդ է, իր ոնց որ տան մարդ է իրանց, էլի ես էլ։ Նստեց իր ավտոն, քշեց գերեզմանները, լսի Աշոտ ջան։ Ասի Աշոտ ջան, ասի Ռազմի ջան, բայց քո պապան Հայաստանա մա ասեք, հանակեր, դունձի որտե՞ղ ես տանն, որ խունկ ծխե։ Ասես չի, ասես դե Լուսոյի բարեկամներն էլ կան մորքուն, բանը թե խունգը կծխես, ասյա ճիշտ ես ասում։ Հա մտան գերեզման, վայ ասեց Գև ջան, ասեց մի հատ արի այս իմ տեղը նստի, ըստ էտակից բան պդի վեկալ է։ Ես էլ մի ամիտ հելա, նստեցի իր տեղը, նստեց կողքս, ասեց ձենը դուս եկել ա, ու չգիտես իրան, բերանը բացեց, խոտու ավտոն։ Ռազմիկ բախտդ եմ ընկե գլուխս պիկեր ու ասի ստեղս որ քրդնեմ ա ինսուլտի նշաններ ա կմեռնեմ ու ճիշտ տեղն ես վերե ինձ գերեզման թաղի գնա անձի գաստու այ մար չեմ կարա Աշոտ ջան միացրել եմ ավտոն երկու կռուկ արել եմ ճարտ ու փշրով այդ խոսե իգլասիոս բան գերեզմանների վրով չգիտեմ ումներ խփում էի բորձյուրներին, պատերին, հետ եկա, ասես դու քշողը չես, գնա, դու քշողը չես դեից, էդի մեկ, 92 համարի ավտոբուսն եմ բրանդի վրա սպասում, նստա, դե պետք է գումարը գցես ու դեմքով դեպի ժողովուրդն ես, ինչ իմանամ, որ այդ օրը չգիտեմ, այդ իմ բախտն է լավ տեսակետից, թե ինչ, ամբողջ բասի մեջ պետական տրանսպորտա գնում էի բրբան, քերուսախ չկատու։ Մի հայություն ու 80%-ը Իրանա հայերն էին բասի մեջ, որ քցի դեմքով թեքվա, մի ծափ են տալի, այս վարորդը շշկրվել ա, խառնվել ա, յանի այս ով եկավ, մի ծափ են տալի, կերքես, կերքես, բասի մեջ, 92 համարի մեջ։ Աշոտ ջան, այտենց խասյաթ ունեմ ես բնավորություն, թե որտեվ ամբողջը հայ, հոչ սկսի երգելը, հենց բասի մեջ, վանքի բոլոր մանները նուրե, նարե, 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 սիրահարի նգս, բասի մեջ մի ծա, այս վարորդը, իրանք է ձայնակցում են, ձայնակցում են, մի բրավո են, իջնելուց մեկնա քաշում, այդ հանք մի չայի խմենք, իջնենք Ալամեդայի վրա, իջնենք այդ հանք մի կտոր հաց ուտենք, այս հենց իրավիճակային բաները ալում իմ կյանքում, տեղում երկի բասի մեջ, ինչ ա եղել։ Էհեջ։ Այ ասես էհեջ, բաց։ Ինչ կա ժողովուրդ, չես ու ցես էլ էլի մարդկանց սիրտը կոտրես, եթե սրտաց ուզում են տեղում։ Այո, այո, ինչի բասի նա խոսքը, տենց պատմություններ շատ ալի։ Անեկդոտ ունես պատմելու։ Անեկդոտը տենց միտս չկա անեկդոտ, բայց որտեղ է գայսա լավ էլ պատմում։ Հա, բայց հիմա կարամ էլի մի փոքր մի բան պատմեմ էլի։ Անեկդոտի փոխարեն։ Անեկդոտի փոխարեն։ Լավ, լավ անցավ միաձայն։ Ահա։ Գնացել եմ մեր բարեկամի տուն։ Երևան ստեղից հուլիս վերջ օգոստոս ամիսնա ուրախացավ զանգեց հարևանին ասեց հոպար ջան այն նրանից կուղարկես մոտիկ բարեկամա կինա ասեց հեսա ուղարկեմ 750 գրամանոց կոնյակ կոնյակ չէր արաղ տնական քաշած բերելա շոկ վերևը վառվում ա, ներքևը վառվում ա, շոքից մի փոքր խմի, բարև բարի լույս, լավ խմավ, վայ ասեց, բժշկի ժամ ունեմ ասեց, ինչ ամոթ ասեց, զանգեմ բժշկին ասեմ կուշանամ մի երկու րոպե, մի երկու հատ էլ գցեց, տենամ տակ ես քան ա մնաց, ասի խիղճդ կդրվի, թող էդ էլ կոմպրեսի համար, մեղք ես, ճիշտ ես ասում Գևորգ ջան, հելանք դուս Աշոտ ջան, արևը որ ավելի տվեց քյալ լին, լրիվ բժշկավ ես կնիկը, թևը մտա, լավ ա իջանք, մտանք ատամնաբուժարան, որ մտանք, հովը որ տվեց վրեն արդեն, լրիվ սենց անգլոց, սենց բարև դոկտոր,
Ai, ասեց, բարև ձեզ, ասեց, տանը մարդ կար, մի փոքր խմել է, որ չասեց մի փոքր, շշի հեր նանից էլ էր, մի լիտր արդեն, ատամնա բուժարանա եք է, Աշոտ ջան, ասեց տիկի, Աշոտ ջան, մի էտ մարդը բժիշկը, բերան, բեկան, ասեց տիկին ջան նստեք, նստավ, ասեց կներեք էլի դոկտոր, ասեց ոչինչ, ոչինչ կներեք, ոչինչ. Մեկ էլ բժիշկն ասեց, դե բացեք տիկին, ասեց ինչս բացեմ, ասեց բերանդ բացի տիկին, բերանդ, եկել ես ատամնա բուժարան, ինչը պտի բացեց, ասեց, այդ ես դեպքեր են կամ բաներ առում, Գևոր ջան, ցավոք ավարտվեց մեր հարցասրույցը, մնում է ես շնորհակալություն հայտնել քեզ հաջողություններ մաղթել քո երկշախմբի հետ, քո մենահամերգների, որոնք ես չեմ կասկածում, վաղն էլ որ համերգը դնես էլի լեպլեցուն արինել, գիտեմ, մերսի, ուտաղ թո աստված մինչև վերջելը տես լինի, շնորհակալություն. Ես էլ քեզանից եմ շնորհակալ քո հաղորդմանը միշտ կանաչ եթեր, Աշոտ ջան, այսօր այս ներվատրիոպկի մեջ քո հաղորդումը եկա մարդկանց ռելաքսանում հանգստացնում է, թող միշտ եթերը տկնա կանաչ եթեր լինի, անչափ շնորհակալ եմ հրավերի համար, ERTN-ին, ղեկավարությանը, բոլորին, դե ես էլ իմ հաղորդումով զարմացնելու ոչինչ չունեմ, ու ոչ ուզում եմ, ոչ էլ պետք է ինչ-որ զարմացնել, ուղղակի երեկոները հավաքում եմ իմ հեռուստատի տողին, իրա հետ ասում խոսում, հյուր ենք ունենում, որոնք հետաքրքրում է հեռուստատի տողին, լսում են այդ հյուրի մասին, կենսագրականակյանքը ինչով է զբաղվում, ձեզ մենակ բեմերից գիտեն, էկրաններից, դե ինչ, շնորհակալություն, մի շնոր հանդիպում, հաջողություններ քեզ, Գևոր ջան, մերսի, հաջողություն, շատ շնորհակալ եմ, հավաց. Դե ինձ սիրելի բարեկամներ, ավարտվեց ևս մեկ հաղորդում, իմ հյուրն էր Գևորգ Չակմանյանը, իսկ հիմա մեր հաղորդման ավարտական խոսքերը. Ասում է, վտանգավորը անգրագետ մարդը չէ, վտանգավորը իրեն գրագետի տեղ դրած անգրագետ մարդն է, այսքանը սիրելի բարեկամներ, մի շնոր հանդիպում, բարի գիշեր ձեզ. Բժիշկ աջան, բարև բժիշկ ջան, բարև, հազար բարի, շատ վատ եմ ասում բժիշկ ջան, կյանքս փրկի էլի, հող ունես, չէ, արևա քեզ պետք է այդ կյանքը ցավը դնել.